կդժիկ։ Մենք չենք արել նենց բան, որի համար մեր գլուխը կախելու ենք վաղարշապատցիների, էջմիածնեցիների առաջ։ Մենք ամենայն պատասխանատվությամբ հայտնում, ոչ ես, ոչ իմ թիմը, ոչ իմ ընկերները։ Ինչքան ուզում ա թող գոռան, մարդիկ գիտեն, սա փոքր քաղաք է։ Ոչ մի, ինչին մասնակցել, ոչ մի գյուղացու հարց չխոսացվեց, ամենամեծ պրոբլեմները։ Ոչ մի արցախցու հարցի մասին արցախյան մեծ համայնք չխոսացվեց։ Ազգային փոքրամասնությունների ոչ մի, մենք մեծ եզդիական համայնք ունենք, չխոսացվեց։ Այսինքն ինչի մասին պետք էր խոսալ, չխոսացվեց, պարզապես հայաստանության օրենքներն էր այսօրվա ժամանակավոր պաշտոնակատարը բանով, հմեկով ասում, որ օրենքը այսպիսին է, այդ օրենքը բոլորը գիտեն։ Թիմը համայնքապետարանը նրա համար է, որ կարողանա այդ օրենքները օգտագործելով, ճիշտ օգտագործելով մարդկանց կյանքը սարքի բարեկեցիկ ավելի հեշտ։ Մեր նպատակը դա է լինելու։ Եթե ուղիղ եթերով լինի, առանց մոնտաժ կմասնակցեք էլի բանավեճին։ Այս պահին չեմ կարող ասել, բայց բնականաբար ոչ բոլորի հետ։ Այնտեղ մարդիկ կան, ես իրենց հետ բանավիճելու ոչինչ չունեմ։ Իրականում չունեմ, ես Ով։ Դե թող առաջարկությամբ հանդես գան, մենք էլ թիմով կորոշենք ոնց ենք։